Նարեկ Կարապետյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը և 1 միլիարդ դրամ գրավը։ Այս մասին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի միանգամից երկու հոդվածներով՝ հավաքին մասնակցելուն հարկադրելու և առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման համար։ Իրավապահները կապարակնքել են Առինջ Մոլ տոնավաճառի տաղավարների մի մասը։ Գործողությունն արվել է տոնավաճառի աշխատակիցների համար ոչ աշխատանքային օրվա ընթացքում, առանց նրանց տեղյակ պահելու։ Բա մի հատ հարցրեք իրանց, ինչ հիմնավորում, բա դուք հարցրեք, մեզ եք հարցնում, դուք հարցրեք, լրագրող եք, հարցրեք, ինչ հիմնավորով եք փակել։ Բա դրա համար ենք հավաքվել, բա ինչի համար են փակել։ Ճամփա փակելը մոռացեք, այսպես է արձագանքել ոստիկանության աշխատակիցը նրանց կտրուկ քայլերի վերաբերյալ խոսքերին։ 18 թվին այս շուկան սաղ փողոց էր փակում, 18 թվին։ Այդ որ օրենքով էր կարելի փակել, հիմա որ օրենքով չի կարելի։ Ինձ էդի շատ հետաքրքիր մի հարց է, էլի։ Սաղ է շուկան, բոլորը, բոլորը։ Տոնավաճառի աշխատակիցները պարզաբանում են պահանջում տաղավարների մի մասը կապարակնքելու պատճառների վերաբերյալ։ Առինջ Մոլի սեփականատերը գործարար Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանն է, որը ներկայումս կալանավորված է։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի հանձնաժողովն Ադրբեջանին կոչ է արել ազատ արձակել հայ գերիներին։ Կառույցում 44 կողմ և 7 դեմ ձայներով կողմ են քվեարկել բոլոր հայ պատանդներին անհապաղ և անվերապահորեն ազատ արձակելու կոչին, ընդունելով փոփոխություն Ներկայացուցիչների պալատի դիվանագիտական ծառայության մասին օրենքում։ Ամերիկայի Հայ դատի հանձնախմբի աջակցություն ստացած փոփոխությունը ներկայացրել է կոնգրեսական Բրեդ Շերմանը, հանձնաժողովի նախագահ Բրայան Մաստի աջակցությամբ։ Զինծառայող Նարեկ Թորոսյանին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու համար մեղադրվող երկու զինծառայողները կալանավորվել են, հայտնել են Քննչական կոմիտեից։ Ըստ Քննչական կոմիտեի՝ նրա համածառայակից կրտսեր սերժանտի և շարքային զինվորի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 522-րդ հոդվածի հատկանիշներով, այն է՝ անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը։ Մարդու իրավունքների պաշտպանը բարձրաձայնել է Արեգնազ Մանուկյանի անչափահաս դստեր հետ հաղորդակցման սահմանափակման հարցը։ Պաշտպանի գրասենյակից հայտնել են, որ դեռ հուլիսի 13-ին ՄԻՊ ներկայացուցիչներն այցելել են Աբովյան քրեակատարողական հիմնարկ և տեսակցել կալանավորված նախկին պատգամավորին։ Պաշտպանի հաստատությունը հաղորդակցություն է վարում նաև գործընկեր կազմակերպությունների հետ, նշված գործընթացում երեխայի լավագույն շահն ապահովելու, ինչպես նաև երեխայի կարիքներին համարժեք աջակցության ապահովման հնարավորությունը քննարկելու ուղղությամբ։ Նշված տեղեկատվությունը խորհրդապահական է և ենթակա չէ հրապարակման, նշված է հաղորդագրության մեջ։ Հրապարակման ենթակա այլ տեղեկատվության առկայության դեպքում Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը հանդես կգա լրացուցիչ հայտարարությամբ։ Անօդաչու թռչող սարքերը զանգվածային հարձակում են իրականացրել Ռուսաստանի մի շարք շրջանների վրա, հարվածելով ռազմավարական նշանակետերին։ Ուլյանովսկի մարզում ՄԱԹՍ-ների հարվածից հետո հրդեհ է բռնկվել էներգետիկ համալիրի օբյեկտում։ Այս համալիրը օգտագործվում է Ուլյանովսկի մարզում և հարևան շրջաններում վառելիքի պահպանման ու բաշխման համար։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը ողջունել է Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցների 21-րդ փաթեթի վերաբերյալ ձեռք բերված համաձայնությունը։ Նա նշել է փաթեթի հիմնական կետերը։ Գործարքների արգելքի ցանկում ավելացվել է ևս 32 ռուսական բանկ, մեկ տարով սառեցվում է նավթի գնի առավելագույն շեմի ճշգրտումը, թիրախավորվում են Ռուսաստանի այսպես կոչված ստվերային նավատորմին աջակցող նավերը։ Չնայած նախնական պլաններին Եվրամիությանը չի հաջողվել 21-րդ փաթեթում ներառել հատուկ ռազմական գործողության մասնակիցների մուտքի արգելքը միության տարածք։ Բացի այդ, Եվրահանձնաժողովի ղեկավարը ընդհանրապես չի հիշատակել դեպի երրորդ երկրներ ռուսական հեղուկացված բնական գազի փոխադրման արգելքի մասին, որը ի սկզբանե դիտարկվում էր որպես ընթացիկ փաթեթի հիմնական միջոցառում։ Այսօր սկսվել են Wildberries լոգիստիկ համալիրի հարձակումից տուժած սեփականատեր վաճառողների առաջին վճարումները, հայտնել է Wildberries-ի հիմնադիր Տատյանա Կիմը։ Նրա խոսքով առաջնահերթ աջակցություն կստանան առավել փոքր և խոցելի բիզնեսները, որոնց թիվը գերազանցում է 88 հազարը։ Վճարված գումարները վաճառողների անձնական հաշիվներում կհայտնվեն առաջիկա 24 ժամվա ընթացքում։ Բացի այդ, ընկերությունը հայտնել է, որ առաջիկա մեկ օրվա ընթացքում կվերականգնվի նաև ապրանքների դուրսբերման ծառայության բնականոն աշխատանքը։ Այժմ Wildberries-ը կենտրոնացած է ապրանքների վերաբաշխման վրա տարբեր լոգիստիկ համալիրների միջև։ Միաժամանակ նշվում է, որ լոգիստիկ գործընթացների վերակարգավորման պայմաններում առաջնահերթությունը տրվում է գնորդների պատվերների հավաքագրմանը, սպառողական պահանջարկն ապահովելու նպատակով։ Տատյանա Կիմը նաև հայտնել է, որ այսօր տեղի ունեցած հարձակման հետևանքով Կրասնոդարի երկրամասի վարչակազմի տվյալներով մեկ մարդ զոհվել է։ Նա ցավակցություն է հայտնել զոհվածի ընտանիքին և նշել, որ ընկերությունը կտրամադրի անհրաժեշտ աջակցությունը։ Մենք կհաղթահարենք այս ամենը միասին, ամփոփել է Wildberries-ի հիմնադիրը։ Ֆիլիպիններում ավարտվել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի և ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հանդիպումը։ Այն տևել է 35 րոպե։ Նրանք քննարկել են երկու երկրների դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատանքային պայմանների կարգավորումը և պայմանավորվել շարունակել շփումները արտաքին քաղաքական գերատեսչությունների գծով։ Անդրադարձ է եղել նաև միջազգային հիմնախնդիրներին, այդ թվում Պարսից ծոցում տիրող իրավիճակին։ Իրանը հարվածել է Քուվեյթի տարածքում գտնվող ԱՄՆ ռազմական օբյեկտներին։ Խոցվել են Ալի Աս-Սալեմ ավիաբազայի ռազմական տեխնիկայի պահեստը, ինչպես նաև MQ-9 անօդաչու թռչող սարքերի անգարը։ Եվս մեկ հարձակում է տեղի ունեցել ամերիկյան Ալադիրի բազայի ուղղաթիռների երկու անգարների, ինչպես նաև հեռահաղորդակցության աշտարակի վրա։ Կան զոհեր և վիրավորներ։ Բարսելոնայի Պլասա դե Սանս մետրոյի կայարանում գազի արտահոսքի հետևանքով պայթյուն է եղել։ Բռնկվել է խոշոր հրդեհ։ Մետրոյի կայարանում վիրավորվել է 8 մարդ։ Զոհերի մասին դեռևս տեղեկություն չկա։ ԱՄՆ-ի Նյու Մեքսիկո նահանգում արջը բարձրացել է մոտ 10 մետր բարձրությամբ էլեկտրասյան վրա և չի կարողացել իջնել։ Կենդանուն փրկել չի հաջողվել, նա հոսանքահարվել է։